Ներկապահին ուզում եմ ասել, որ եկել ենք մենք մեր իրավունքները պաշտպանելու, քանի որ մենք հասարակ քաղաքացի ենք եւ չունենք այդ արտոնությունը, որ դիմենք այլ մարմինների կամ այլ մարմինների միջոցով այս հարցը լուծվի, մենք դիմում ենք մեր կառավարությանը։ Ես պահում եմ հիվանդ մայր եւ հիվանդ քույր։ Թոշակառու մայր ունեմ եւ հիվանդ քույր։ Եվ մեկ շաբաթ է չենք աշխատում, ես չգիտեմ ինչով պիտի կերակրեմ իմ տան անդամներին։ Մեր տունը կիսակառույց վիճակում է եւ ունենք բազմաթիվ խնդիրներ, եւ դեղահաբերի, եւ առողջության։ Ես չեմ կարողանում պատկերացնել, թե այս հարցը ոնց պիտի լուծվի։ Խնդրում եմ շուտապույտ լուծել հարցի լուծումը, որ բոլորս աշխատենք, որտեղ առանց աշխատանքի Հայաստան երկրում ապրել հնարավոր չէ։ Կարող եմ ասել այսքանը։ Կոնկրետ ես Արցախից եմ եկել, 2 տարի է իր մոտ աշխատում եմ, ոչ մեր ղեկավարությունից եմ վատ բան տեսել, շատ լավ են ընդունել ինձ, շատ։ Ոչ պարոն Ծառուկյանից։ Մի շաբաթա տունը նստած, ով պիտի էս մեր ես Վարձով եմ ապրում։ Վարձով ապրում եմ, վարկերա, պարկերա, չգիտեմ, կառավարությունը հարցը լուծելու է մեր։ Ինչ ասեմ։ Իսկ ասել են դեռ որքան ժամանակ է փակ մնալու, եթե երկար տևի, ինչ եք անելու։ Ոչ մի բան չեն ասել, չգիտենք, տեղյակ չենք, ոչ մի բանից։ Մի շաբաթա չի աշխատում, մենք էլ ոնց ասած մի շաբաթ հետ գնացինք էլի տենց։ Ինչ ասեմ։ Չգիտեմ, ոչ մի բան էլ մեզ ոչ մի բան չի ասել, չեմ կարող ասել։ Մի շաբաթա չենք աշխատում։ Մեծ մնացածը չգիտեմ։ Այսինքն եթե չաշխատեք, վարձը չեք կարող տան։ Ոնց տանք վարձը, ինչով տամ ես վարձը։ Ես ստեղ աշխատում եմ, ստեղով եմ տալիս վարձը։ Այս մարդիկ միջամտել են, ինձ վերցրել են գործի, աշխատում են, բայց դե այդ չի նշանակում, որ ցենց փագեն, չգիտեմ, ինչ անենք։ Կառավարության այս վերաբերմունքի մասին ինչ կասեք, հա ձեր գնահատականը հասարակ աշխատողներ, այսքան հարյուրավոր աշխատողներ հարկադիր պարապուրդի են մատնված։ Դե էսի անելու բան չէ, էլի որ արել են։ Եթե ինքը, չգիտեմ, հարց ունի իր այդ լուծելու, թող ինքը լուծի, բայց այսքան չեն փագում, սաղին թողում տուն էս, հազարավոր աշխատողներ են։ 8 տարի արդեն աշխատում եմ։ Սա ուղղակի, չգիտեմ, խոսքեր չեմ գտնում այս ամենը մեկնաբանելու համար։ Տեսնում եք ժողովրդի վիճակը, ասել եմ եւ նորից կկրկնեմ, նույնիսկ կովիդի ժամանակ նոյ կոնյակի գործարանը մի րոպե չի դադարել աշխատելուց, երբ որ ամբողջ հանրապետությունը կոլապսի մեջ էր, մենք աշխատում ենք, պարոն Ծառուկյանը թույլ չտվեց, որ իր աշխատողները այդ ժամանակ նույնիսկ նեղություն ունենան։ Հիմա եթե երկրում առողջապահական խնդիր չկա, պատերազմական վիճակ չկա։ Ես ուզում եմ հասկանալ, ինչի պիտի ժողովուրդը հարկադիր պարապուրտի գնա։ Ով է այս ամենի պատասխանատվությունը կրելու։ Մարդիկ ունեն հազարավոր խնդիրներ, հարցեր, անձամբ ես անչափահաս երեխայի մայր եմ, եւ իմ երեխայի միակ խնամքը ինձ վրա է։ Ու ես ասեմ այստեղ ամեն մարդ յուրաքանչյուրն ունի իր խնդիրները։ Ինչի համար մենք պետք է այս ամենի պատասխանը տանք։ Այո, աջակցում ենք պարոն Ծառուկյանին, աշխատում ենք իր մոտ, գոհ ենք, շնորհակալ ենք, բնականաբար պիտի աջակցենք մեր գործատուին։ Բայց ուզում ենք հասկանանք, եթե կարելի է այդ ամենը անել անցնցում, որպեսզի ժողովուրդը չունենա այսպիսի խնդիրներ։ Մարդիկ աշխատեն, իրենց տան կարիքները հոգան։ Մենք որևէ մեկս քաղաքականության մեջ չկանք, չենք խառնվում, ցանկություն էլ չունենք։ Մենք պարոն Ծառուկյանին ճանաչում ենք որպես անհատ, որպես բարերար եւ գերազանց գործատու։ Մեզ դա բավական է այդքանը։ Այո, մենք հորդորում ենք, պահանջում ենք, խնդրում ենք, ինչու ոչ, այո, նաև խնդրում ենք մեր պարոն վարչապետին, որպեսզի վերանայի այս ամենը եւ այսքան ժողովրդին չթողի բախտի քմահաճույքին։ Ես միայն դա կարող եմ ասել, ուրիշ անկեղծ խոսքեր չեմ գտնում ասելու։ Ո՞վ է կրում պատասխանատվությունը։ Միանշանակ պետությունը, ով պիտի կրի այս ամենի պատասխանատվությունը։ Իհարկե, մեզ մեր գործատուն չի նստացրել տանը։ Մենք մեր գործատուի հետ խնդիր չունենք, սա պետական մակարդակով այս ամենը արվում։ Ուզում ենք հասկանանք ինչի համար։ Ինչով եք պայմանավորում, ինչ չի վերաբերվում։ Ես քաղաքական մեկնաբանություններ չեմ տա, ես երբևէ չեմ եղել քաղաքականության մեջ, չեմ էլ ուզում որևէ ինչ-որ ավելնորդ բան ասել, դա համապատասխան մարմինները, դա իրենց գործն է, թող իրենք զբաղվեն դրանով։ Մենք պարզապես այստեղ պահանջատեր ենք, այո, պահանջատեր ենք մեր աշխատանքի համար, բոլորս։
բոլորը միահամուռ կերպով խնդրում են, պահանջում են, այո, հորդորում են, որպեսզի թույլ տան մեր աշխատանքը բնականon հունով գնա, մեր խնդրանքը պահանջը դա է։ Որպես քանի աշխատակից ունի։ Վայ, շատ են, երևի 700 հոգի կլինենք մենք։ Դուք հասկանում եք այդ բոլորի ընտանեկան հիմա եւ իրենց հոգեկան եւ ֆինանսական կարգավիճակները։ Մեկ շաբաթ է մենք այս վիճակում ենք եւ դեռ անորոշ է որքան սա կտևի։ Ես չգիտեմ, ասեք, մի հարց տա։ ասեք։ Ես գոնե աշխատավարձեր հասցրել եք ստանալ։ Այո, աշխատավարձ հասցրել ենք ստանալ, որովհետեւ մեր աշխատավարձները երբեք խնդիր չի եղել, մենք ժամանակին կարողացել ենք ստանալ, բայց հիմա մեզ հետաքրքրում է արդեն այս չաշխատած օրերին, ով պետք է վճարի մեզ։ Դա արդեն լուրջ խնդիր է մեր բոլորի համար։ Բոլորի, այստեղ տեսնում եք մարդիկ, ամեն մեկն ունի իր խնդրով է եկել։ Արդեն քանի օր է, 10 օր։ Ոչ, անցյալ 2 շաբթի օրվանից ուղիղ 1 շաբաթ է մենք այս վիճակում ենք, անորոշ, անհասկանալի, չենք հասկանում ինչ է կատարվում։ Եվ դեռ չգիտենք ինչ է լինելու։ Այ ամենացավալին դա է։ Քանի աշխատող։ Շատ են, երևի 700 հոգի կլինեն, էլ այդպես հստակ չեմ կարող ասել, բայց բավականին շատ են։ Հիմա խնդրում ենք, պահանջում ենք, այո, թող թույլ տան մենք աշխատենք, մնացած պետական մարմինները իրենց գործերին թող կատարեն։ Մենք դեմ չենք, մենք իրավասու չենք որևէ հարց լուծելու կամ ասելու, բայց սրան էլ ձև կա, սահման կա։ Այս ամենը պետք է ցիվիլ կուլտուրական ձևով արվի, ոչ պես պարզապես զմռսել եւ ժողովրդին թույլ չտալ, որպեսզի ներս մտնեն։ Այդ օրվա իրադարձությունները կհիշեք, ուղղակի տնտեսական փակեցին։ Ես առավոտյան ժամը 7:30 եղել եմ գործարանի դիմաց, արդեն բազմությունը մարդիկ կային, ներս չէին թողնում, այո, իրավապահ մարմինները ներսում էին, թույլ չեն տալիս ներս մտնենք, մենք ժամեր շարունակ այստեղ կանգնեցինք։ Եվ հետո արդեն մեզ հայտարարեցին, որ պետք է գնանք, որովհետև անորոշ վիճակ է եւ ոչինչից տեղյակ չենք։ Իսկ գործարանից ինչ իրեր են տարել։ Ես չեմ կարող ոչինչ նման մեկնաբանություններ տալ, մեզ թույլ չեն տվել ներս մտնել եւ դա մեր մասով չի, ես ոչինչ տեղյակ էլ չեմ անկեղծ ասած, որ որևէ բան դες կարողանամ մեկնաբանել կամ ասել։ Կներկայանաք ու որ բաժնում եք աշխատում։ Ես շշալցման արտադրամ ասում եմ։ Ձեր անունը։ Գայանե Իսպիրյան։ Շնորհակալություն։ Այդ կապված խնդիրներ չի առաջանա, երբ որ երկար Իհարկե կառաջանա, ո՞նց կարող է չառաջանալ։ Ամբողջ սպիրտ աներսում, դրա վտանգը։ Եթե մարդը մի քիչ գիտակից լինի, կհասկանա, որ սա արդեն իսկ պայթունա վտանգ է այս ամենը, այսպես այս շոկ եղանակին թողնելը։ Ցիստերներ ունենք դրսում բոլորը լիցքավորված սպիրտով, ինչի մասին է խոսքը։ Մնացածն էլ ես ասել եմ եւ նորից կրկնում եմ, թողնում եմ մեր կառավարության, մեր վարչապետի խղճին, այսքան մարդու այս անհասկանալի վիճակը, գործազրկությունը։ Մնացածը թող պետությունը, պարոն վարչապետը շատ միշտ ասում էր Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, դե ուրեմն թույլ տվեք, որ մենք հպարտ կարողանանք քայլենք մեր հանրապետությունում։ Մենք ոչինչ ձեզանից չենք ուզում, մենք միայն մեր աշխատանքն ենք ուզում, ուրիշ ոչինչ չենք ուզում։